Միաթալնանգների նախագահ Զայրա Ցածը ու չի հանդարտվում առողջապահության համաշխարհային կազմակերպությանը մեղադրում է չափազանց Չինաստանակենտրոն լինելու մեջ, երբ Ամերիկան այդ կազմակերպությանը վճարում է 10 անգամ ավելի, իսկ նրանք քննադատում են Ամերիկայի նախագահին ու նրա հակավիրուսային որոշումները։ Ինչու է Միացյալ Նահանգները վճարում տարեկան 500 միլիոն դոլար և ինչու է Չինաստանը վճարում ընդամենը 42 միլիոն դոլար։ Վաշինգտոնում որոշել են քննել ու բացահայտել, թե ով է մեղավոր կորոնավիրուսի այս պանդեմիայի համար։ Սենատում նախագահ Թրամփի կուսակից հանրապետականները մասշտաբային հետաքննություն կսկսեն, պարզելու վիրուսն իրոք կենդանուց է փոխանցվել մարդուն, թե օրինակ չինական լաբորատորիաներից, որտեղ ամենաբարի նպատակով այլ տեսակի կորոնավիրուսների համար պատվաստանյութ էին պատրաստում։ Եվ իհարկե, ինչ դեր է ունեցել առողջապահության համաշխարհային կազմակերպությունը վիրուսի մասին տեղեկությունը թաքցնելու մասով։ Դա սկսվել է Չինաստանից, և Չինաստանը հատկապես պարտավոր է տեղեկությունները չթաքցնել, ինֆորմացիան տարածել։ Պետք քարտուղարը զգուշացնում է կորոնավիրուսի տարածման մեղավորները պատասխանատվության կենթարկվեն և անմիջապես դրանից հետո մեղադրում է Չինաստանին նոր վիրուսի տարածման մասին արագ ու ժամանակին չհայտնելու մեջ։ Չինաստանն այս ամենին պատասխանում է վիրուսի մասին հայտնել առաջին իսկ պահից և հիմա ավելի ճիշտ կլինի համագործակցել մեղադրելու փոխարեն։ Հանի Ավետյան, ժամը լրատվական։